Իդեվ նախորդին հայտնի դարձավ, որ հատուկ քնճական ծառայությունը մեղադրանք է ներկայացրել Հանրապետության երրորդ նախագահ Սերսակսյանին։ Ըստ այդմ երրորդ նախագահը 2013 թվականին կազմակերպել է պաշտոնատար Միխում Բանձած կոմիտից առանձնապես խոշոր չափերով գումարի հապճտակությունը։ Խոսքը մոտ 500 միլիոն դրամի մասին է, որ ընդհանրապար հապճտակվել է դիզվարելիկի ս Subsidiarization ծրագրով վարելիկնэл ձերկե վերべる флэш ընկերությունից։ Սերսաքսյանին մեծadrank առաջադրելու մասին լուրեր արդեն տևական ժամանակ, ինչպես ասում են, կախված զինոթում։ Ավելին ոչ միայն մեծadrank-ի, այլև հավանական Ձերբակալության մասին այն խոսել, թե Միքայել Մինասյանը Սերսաքսյանի փեսան եւ Վատիկանում Հայաստանի նախին դեսպանը, եւ թե ինքը Հանրապետության երրորդ նախագահը։ Մեջբերեմ, եթե ինձ Ձերբակալելով մեր Ժողովրդի գովերջանիկ կլինի, եթե ինձ Ձերբակալելով մարտի 1-ը, հոկտեմբեր 27-ը, Կհամարվի ամբողջովին բացահայտված, եթե ին ձերբակալելով մեր երկրին սպառնացող վտանգները կչեզոքանան, եթե ին ձերբակալելով լեռնային Ղարաբաղի բանակցությունները կ վերադառնան ճիշտ ուղի, ապա թող ձերբակալեն։ Սա մեջբերման ավարտներ։ Շատ spaseller է նաև հանրապետականի արձագանքը։ Հանրապետականն այս մեгаդրանքը համարում է շինծույ և անհետեթ բացառապես քաղաքական հետապնման աղաղակող դարձևորում, որի նպատակը քաղաքական ընդդիմախոսներին լրացնելն է Հայաստանին եւ Արցախին սպառնացող վտանգների ֆոնին։ Ումինչ հանրապետականը խոսում է մեծադրանքի բացառապես քաղաքական դերթապաճառների մասին, կառավարության աշխատակազմի ղեկավարը աշտապում է փարատել հասարակության այն հատվածի տարակուսանքը, ով գտնում է, որ ներկայացված մեծադրանքը շատ թույլ է։ Էդվարդ Աղաջանյանը չի բացարարել, որ այլ գործերի շրջանակներում ել ավելի մեծ, մեծ մասշտաբի եւ ել ավելի ծանր հանցագործություններ կվերագրվեն ոչ միայն Սերս Սարգսյանին, այլ եւ ղախին ու ներկայ իշխանության ներկայացուցիչներին։ Իդեպ այս պատմության մեջ հոլովում է գյուղատնտեսության ղախին նախարար Սերգո Կարապետյանի անունը ըստ շրջանառող լուրերի հենց նրա ծուսմունքով է որ մեկադրանքի առաջադրվել Սերս Սարգսյանին։ Այդ պատճառով երրորդ նախագահային մեծ շրջանակներն ասում են, թե Կարապետյանը դավաճանել է Սարգսյանին։ Քաղաքագետներից մեկն էլ հարցադրում է անում, թե Կարապետյանը դավաճանել է, քանի որ ծեր պարտել է, թե որ գախնիկ է վածել։ Ինչևէ, Սերսաքսյանի խափանման միջոցը ստորագրությունն է չհերանալու մասին։ Ասել է, թե նա ազատության մեջ է ու Երևի թե հիմա ամենահարմար պահն է քաղաքացիների այդ անկեղծ զրույց ունենալու խոստումը կատարելու համար։ Լավ մնաց։